ձեզ ձեր նվիրվածության եւ անխոնջ աշխատանքի համար, որի արդյունքում այսօր մեր երեխաները կանգնած են գիտելիքների ամուր հիմքերի վրա։ Ձեր շնորհիվ նրանցից յուրաքանչյուրի ձեռքին այսօր կային ոսկեզօծ հանալին, որով նրանք կբացեն ցանկացած դուռ դեպի փայլուն ապագա տանը։ Մաղթում ենք ձեզ համբերատարություն, ծով համբերատարություն, անսահման ուժ ու եռան ձեր շնորհակալ առաքելության ճանապարհին։ Շնորհակալ ենք։ Խաղա, ամբրե, լոգան գիտելիքների ծով կոչվող հորձանուտով և դուրս կան ապ, միշտ հաղթանակարտու թայլում։ Ես ուզում եմ, որ այն ջահը, որ բարել եք ձեր հոգում, լուսարձակի ու երբեք չխամրի, և նաև ուզում եմ, որ իրականանան ձեր մանուկ հոգում, լուսե երազանքները իր ձեր ուզավեր. Ավելի.